Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Վռամն ու Լալան ցնցող խաղ խաղացին։ Վռամն այստեղ լրիվ ուրիշ դերասան էր, բրավո», գրել է հեռուստադիտողներից մեկը։ «Էս ֆիլմի միակ բանը, որի համար կարելի է նայել, դա Նոնա Սաֆարյանի գեղեցկությունն է։ Մարդկանց հիմարի տեղ են դնում, Արմոն բոլորին խաբում է ու դա բոլորն էլ գիտեն, բայց հավատում են Արմոյին, դժբախտացնում Նարեին ու վրեժով լցվում Հայկի հանդեպ։ Արմոն կպատժվի վերջին սերիայի վերջին դրվագում, իսկական անհեթեթություն։ Քույրն ասում ա՝ եղբայր ունեմ, բայց շատերը մոռանում են», գրել են հեռուստադիտողները։ «Նարէ ջան, սիրելը տուր մնաց, որ մի անգամ գոնե չես ասում՝ Հայկը լակոտ չի»։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Հեռուստադիտողները մեծամասամբ մեղադրում են Արմոյին այն բանի համար, որ բոլորին մատերի վրա ֆռացնում ա, իսկ Նարեին, որ Հայկին ճշմարտությունը չի ասում։